de talani, talani, gayri de talani. Ինչպես գիտեք, մենք հրաժարվել ենք մեր տուրս տուգանքներից հանուն նայրիտի վերագործարկման։ Սակայն արդեն մի ամիս է, դեռ Երևան Զախարյանի ժամանակ իմացանք, որ այդ տուրս տուգանքները տրվելու են նայրիտին, նայրիտ երկուսին որպես պարտի դիմաց, քանի որ մենք նայրիտ երկուսին գտնենք, որ պարտ չենք, նախ մեզ վճարել է կառավարությունը, հետո նայրիտ երկուսն էր մեզ պարտ, նայրիտ գործարանն, այսինքն 4 միլիարդ 200 միլիոն դրամ։ Այս դրամար ժողովրդը ոտքի կանգնեց եւ որոշեց, որ այդ տուգանքների տերը մենք ենք, ու մենք պետք է անպայման այդ գումարը տնորինենք։ Եթե կառավարությունն է դժվարին պայմաններում, այս պատերազմական իրավիճակում, ել չեմ ասում դեռ դրանից առաջ, արդեն գործընթացը սկսել էր եւ ի վիճակի է այդ տարածքները վաճառի եւ այդ տուգանքները տանայի երկուսին, ուրեմն մենք գտնում ենք, որ այդ գումարների տերը մենք ենք, պայմանագրով մեզ անախատեսվում ամեն օրվա համար 0.15%, եւ ինքներս կարող ենք տնորինել մեր գումարները։ Գումարը կոնկրետ չեմ կարող ասել, բայց մայր գումարի ընդհանուր աշխատավարձի, որը մոտ 5 միլիարդ դրամ էր, դրա մոտ 50-60%-ը։ Այս ժողովրդի քանակը գնալով ավելանում է, որտեղ մտավախությունն էլ հենց ավելացավ, որ կարողան նայրիտ գործարանը տանեն սնկացման, փակվի մի խոսքով, ու դրա համար այսպես բազմություն է հավաքվել, բոլորս դեմ ենք վերագործ նայրիտի փակմանը, բոլորս ամեն ինչ արելու ենք, մինչև վերջին ուժերը պայքարելու ենք վերագործարկման համար, ու մենք անելու ենք ամեն ինչ։ Միայն քաղաքական կամքի մասին չի խոսքը, ընդհանրապես մարդկային վերաբերմունք է պետք, ընդհանրապես խելամտություն, որպեսզի հասկանան, որ տնտեսություն, արդյունաբերություն պետք է վերջապես զարգանա Հայաստանում։ Աշխատողներից են ազատում 400 հոգու, մինչև հուլիսի 1-ը ծանոթագիր է եկել, 400 հոգու ազատում են։ Հիմա մենք մեզ գնա միայն պայքարել, որ գործանը վերագործարկեն, մենք աշխատանք ունենանք։ Սենց հիմա որոշել ենք գնանք նախարարություն էկոնոմիկայի Արտակ Մինասյանի մոտ։ Արտակ Մինասյանը միշտ ասելա ու ասում է, որ ամեն ինչ անելու եմ, ջանքերս խնայելու եմ, որ գործանը աշխատի։ Հիմա մենք գնանք Արտակ Մինասյանի մոտ, տեսնենք կարող ենք հանդիպել։ 400 աշխատակիցները, որ հիմա պետք է դուրս մնան, աշխատավարձերը մարել են պարկ։ Ոչ, փետրվար, մարտ, ապրիլ ամսվա չեն ստացել։ Այո, 3 ամսվա աշխատավարձ չեն ստացել։ Չէ, ես պայմանք հիմա աշխատում եմ, մինչև հուլիսի 1-ը ծանոթագիր եկել իրանց, որ արդեն հուլիսի 1-ից ազատված են աշխատանքից, ոնց որ մեզ արեցին։ Մետ որ չան ասում են, չի վաճարվի, շուկայա պետք գտնել, դա մի քիչ սխալ բան է, էլի վաճարկ կա, որովհետև ընդամենը աշխարհում 5 հատ գործարան է, որոնցից մեկը մերն էր, կաուչուկի պահանջը ներկա մոմենտին մոտավորապես 300 000 տոննա է, եթե հաշվենք, օրինակ Ջուպոն ֆիրման արտադրումը 100-120 000 տոննա, Չինաստանը արտադրածը իր շուկային զորո բավարարում է, Բայերն ամնում, նույն այդ տիպի մեծ գործարանները, որոնք ընդհանուր քանակի մոտավորապես մի 60-70%-ն են տալի, то есть մենք շուկա դուրս գալու համար պրոբլեմ չկա, ցեմբոլի որ մեր շուկան, մեր դուրս գալը շուկա, այդքան մեծ ուժ չի տալիս, մենք ընդամենը պետք է աշխատենք այս ներկա պայմաններում 10-15 ու 20 000 տոննա, բայց ներդնողին պետք է ինչ-որ ձևով շահագրգռել, то есть դա նշանակում է, եթե ես ձեզ հետ պայմանագիր եմ կապում, չէ, ասում ես այս բնակարանը վաճառում եմ, ու ասում եք եղավ, ձեր ասած գումարը ես տալիս եմ, բնակարան առնում, հետո դառնում եմ ասում, գիտես ինչ կա քույրիկ ջան, բնակարանիս կողքի հարևանը, ես իրան մի 10 000 դոլար նրան եմ պարտ, կեմեկին եմ պարտ, հացի փողն եմ պարտ, ի՞նչ է դուրս գալը, որ դու էդ էլ տուր, նոր ես քեզ բնակարանը տամ, հա, այդ տիպի բան եմ ասում, հասկացա՞ք հիմա, то есть միա բան ենք դեմ տալիս գործարանի կողքերը, այդքան շատ պարտքեր ենք, եթե ուրիշ բան է, եթե կառավարությունը ընդունի օրենք, որ ներդնողը պետք է միայն գործարանը այս զրոյական կետով վերցնի, սկսի աշխատացնել, զրոյական կետ դա նշանակում է պարտ չունենալ, պարտքերի հետ ինքը գործ չունենա, շատ ցանկացողներ կան, այնպես չեն լինի, եթե մի քանի ամսվա մեջ կարելի է գործարանը վերա
գործարկել։ Վերջի վերջում գործարանը կայնացրին աշխատանքի ժամանակ։